Չքն արգումներ անդիմության հետ, իվերջո կոնսենսուս հնարավոր է ձևավորվի։ Ախ, կոնսենսուսը կարծում եմ արդեն իսկ գոյություն ունի, որովհետև 102 կողմ ձայները վկայում են հենց կոնսենսուսին։ Խոսքը վերաբերում է Հայկական Օրենսդրի այն մի քանի հարցերի շուրջ քննարկումներին կամ ընդհանուր մոտեցումներին կամ մոտեցումների ընդհանրացմանը, որը այս պահին կարծես թե քննարկումները շարունակվում են։ Բովանդակային առումով կարծես թե այս պահին չբացվում հարցերի շուրջ քննարկում կամ քննարկումները, որ հարցերի շուրջ տեղի ունենում, այս վստահ եմ, որ մոտ ժամանակներից մենք կունենանք այդ նաև հարցերի շուրջ ընդհանուր մտածումը, որովհետև այստեղ խնդիրը միայն իշխանություն ընդդիմությունը չէ, այստեղ խնդիրը նաև քաղաքացիական հասարակությունն է եւ միջազգային այն հանրությունը, այն փորձագետները, ովքեր նաև իրենց եզրակացությունը պետք է տան, որ այդ դերիկները այս կար ժամանակահատվածում արդյոք հնարավոր է իրագործել թե ոչ, թե ֆինանսական, թե տեխնիկական առումով։ Պարոն Սարգսյան, Լևոն Զորաբյանը ճեպազրույցների ժամանակ ասաց, որ լուրջ բանակցություններ են գնում, ու ուզենք հասկանալ մենակ ՀԱԿ-ի հետ այդ լուրջ բանակցությունները, թե մյուս կուսակցությունները, եւ իրոք այդքան լուրջ է բանակցությունները։ Մեր քննարկումները միշտ է տեղի ունենում եւ շարունակվում են, նա եթե խնդիրը ՀԱԿ-ն է բարձրացել, ՀԱԿ-ն է եկել եւ քննարկման թեմա է դարձել այս կամ այն հարցը, ես կարծում եմ այստեղ որևէ խնդիր չկա։ Մենք ամբողջ որևէ գործով չենք կապվում, առավել ևս ընդհանուր օրենսգրքի հետ կապված, ինչ եմ ասում, որ եթե ընդհանուր օրենսգրքը կյանքի է կոչվել եւ պետք է իրագործվի ամբողջ ինչպես ապրել 17 թվականի գարմանը համապատասխան ուսումնասիրում։ Դրա համար կարծես թե մենք պետք է շատ ավելի լուրջ վերաբերենք եւ եթե կա որևէ հարցի շուրջ ընդհանրություն, որ առաջ իրագործենք, որպեսզի նաեւ այն կազմակերպիչները պատասխանատուները պետք է կյանքի կոչեն եւ իրագործեն ընտրական օրենսդիրքը, խոսքը ընտրական հանձնաժողովների մասին է, մյուս մասնակիցների մասին է, որոնք կարողանան յուրացնել այդ դեպքը։ Բացի ՀԱԿ-ից այլ կուսակցությունների հետ էլ եք բանակցում։ Եթե բանակցում եք, խնդրեմ ասեք։ Ոչ, ՀԱԿ-ն խնդիրը բարձրացրել, կարծես թե ձևաչափը նաև հետագայում կլինի 4x4x4-ը, որտեղ բոլոր քաղաքական ուժերն են։ ՀԱԿ-ը ում հետ է քննարկել ու հետ է խորհրդակցել, խնդրում եմ հարցերը հարցին, ես կարծում եմ այս քննարկումը նաև վերջնամասն վերջին փուլի մասնակից կլինի քաղաքացիական ուժերը։ Ասել եմ միջազգային հարցան կողմից, թե որ ֆինանսական հաստատի ճշմարտության մասին խոսք չի կարող ունենալ։ Մենք առաջին իսկ գործանից այն 5-4 այն հետև 5 հանը այդ հարցերը կապած, մեր տեսակետը նույնիսկ գրավոր են ներկացել։ Սկսած տեսակետից և ծածկած հիմնականացման քարտերով քննարկությունից նշել ենք, որ մենք պատրաստ ենք դա իրականացնելու որոշակի բացառություններով, եթե կլինեն դոնորներ եւ դա տեխնիկապես հնարավոր կլինի այս ժամանակահատվածը։ Սա է մեր պատասխանը այդ հարցին։ Պարոն Սարգսյան, հիշում ենք Սերժ Սարգսյանը Շիրակի մարզում հայտարարեց, ինչքան ուզեն այդքան կփոփեն։ Հիմա նոր ընտրական օրենսգրքով այդ հնարավորությունը ձեռվում է։ Ես հասկանում եմ, որ դուք Շիրակից թվարժ հաշվողություններով միշտ զբաղվում եք, ես կարծում եմ հարցը Հայկական օրենսգրքին չի լինում։ Այդ կոնտեքստում եթե ցանկանում եք, ես քեզ առանձին կպատասխանեմ։